Բարձրացրել բարեկամներ, դուք դիտում եք Ամեկլուսի Պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է նախկին փոխարտգործ նախարար Արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նավասարդյանը, շնորհակալություն Նավասարդյան։ Այս տարվա ընթացքում մեզ ասում են, որ ԵՏՄ-ի հարցով Հայաստանի կողմից բանակցություններ են վարում կառավարությունը, էկոնոմիկայի նախարարը, նախարարությունը եւ հիմա փոխվարչապետը Վաչեք Ապրելյանը։ Դիվանագետները այս հարցում, ԵՏՄ-ի հարցում անելիք ունեն թե չունեն։ Եվ ունեին թե չունեին։ Ես դժվարանում եմ ասելու ԵՏՄ-ի հետ իրենք զբաղվել են թե ոչ անմիջականորեն։ Պետք է որ զբաղված լինեն, բայց հիմա երբ որ սկսվել է բանակցություններ, մեր ԵՏՄ-ը մտնելուց հետո ես նկատում եմ անդամ դառնալու, լիրավ անդամ դառնալու։ Հիմա կարծես թե Եվրոմիության հետ ենք բանակցություններում եւ դա հանձնարարված է ըստ զրիմների եմ ես ասում, հանձնարարված է արտաքին գործերի նախարարության, որ շատ բնական է, որտեղ այնտեղ կան եւ քաղաքական հարցեր, եւ տնտեսական, եւ միջազգային իրավունքի։ Իսկ ընդհանրապես ԵՏՄ-ի նախագիծը ըստ ձեզ քաղաքական է։ Դե գիտեք ինչ, ասում են թե դա հիմնականում տնտեսական է, բայց ես տնտեսական այստեղ չեմ ճոկում քաղաքականություն, չեմ տարանջատում ավելի շուտ, հնարավոր չէ, որ դա չլինի քաղաքական, ավելի քաղաքական իմ կարծիքով, քան թե տնտեսական։ Համենայն դեպս տնտեսականը կգա քաղաքականից հետո, որտեղ այնքան քաղաքական խնդիրներ կան աշխարհում, այնպիսի լարվածություն կա եւ տարածաշրջանում եւ աշխարհում, որ կազմակերպություն է, որ անպայման պետք է զբաղվի քաղաքական հարցերով։ Բելարուսը եւ հատկապես Ղազախստանը, հա, պնդում են, որ Լեռնային Ղարաբաղը լինի ԵՏՄ-ից դուրս, այսինքն նրանք ինչ որ ձևով ֆիքսեցին, հա, արցանագրեց։ Կարծես թե չի ֆիքսվել դա, որ դա Հայաստանի տարածքից դուրս է գտնվում, հա, ինչ որ այդ փոխարտգործ նախարարը, օրինակ Բելարուսի այդպեսի բան ասաց, Նազարբայևը եւ այլն, հա, դենտեղ անցումային, այսպես ասած, ինչպես է դա մաքսային կետի մասին էր ավելի շատ խոսքը, կարծես թե դա բաց է հիմա մնացել։ Ես դժվարանում եմ ասելու, չնայած Ղարաբաղյան ուրեմն ինֆորմացիայի համեմատ երբեք դա չի լինելու։ Տեսնենք ինչպես կդասավորվի։ Բայց այն, որ Հայաստանը դարավ լիարավ անդամ, սա շատ կարևոր երևույթ է, ես կարծում եմ։ Ինչո՞վ է կարևոր։ Կարևոր է նրանով, որ դե մեծ մասամբ արամ այստեղ առաջի պլան են քաշում անվտանգության հարց, անշուշտ դա կա, բայց ինձ թվում է, ինչ որ հիմա կատարվեց, դա Հայաստանի բնական ընտրությունն է, շատ բնական, որովհետև իմ կարծիքով սա իմ անձնական վերլուծությունն է, Հայաստանը հանդիսանում է քրիստոնեական աշխարհի եւ Եվրոպայի արժեքների կրող, սա մեկ։ Մյուս կողմից Հայաստանը ասիական մշակույթի բաղադրյալ է, հասկանում եք։ Եվ ես կարծում եմ, որ կատարված ընտրությունը դա շատ բնական է, եթե վերցնենք մեր եւ պատմական անցյալ, անգամ կենցաղային հարցերը, սա ճիշտ ընտրություն է, բայց դրա կողքին անպայման, սա իմ առաջի օրվանից ես ասել եմ այդ մասին, ու եւ մի քիչ բան է հնչում, բայց ես այդ ուրեմն ձևաչափի կողմնակից եմ, որ լինելով ուրեմն Ռուսաստանի կողքին, ինտագրվելով այդ կազմակերպությանը, մենք ամեն ինչ պետք է անենք եւ կարծես թե այդ հնարավորությունները կա Եվրոպայի հետ ինտեգրվելու համար, թե ինչ ձևի, ինչ մակարդակի, դա արդեն կախված է շատ հանգամանքներից։ Այո, իսկ եւ ինչու է վատանջում ձեզ։ Չէ, որովհետեւ որ ասեն, գիտեք ինչ կա, մենք այսպես ենք մոտենում հարցերին, կամ են ասում, բայց որ ասում են եւ երկար ժամանակ դա առաջացնում էր այսպես ասած ուժեղ քննադատություն։ Եվ ովքեր դեմ էին դրան, տեսեք ինչ հետաքրքիր դիրքորոշում կար, ասում էին, որ Հայաստան նախ առաջի այսպես ասած նախազգուշացումը նա էր, որ Հայաստանը չի դառնա, չեն վերցնի Հայաստանը, չեն ընդունի, ընդունեցին, ասում էին, որ լիարժեք լիրավ անդամ չի դառնա, դառավ։ Հիմա դառնալուց հետո, երբ որ Եվրոպան կարծես թե հետաքրություն է ցուցաբերում, իսկ ասում էր, որ Եվրոպան ընդհանրապես փակել է ճանապարհը, հիմա ասում է, որ դա հնարավոր չէ, դա չի տա իր այսպես ասած ցանկալի արդյունքը, նույնիսկ ասում են, ինչու համար պետք է մտնել մի շուկա, որ 170 միլիոնանոց է,
այլ չմտնել որը 400 իհարկե 400 միլիոնից ավելի լավ է բայց այսօր մենք ինչ ունենք եվրոպային տալու եթե տնտեսության մասին խոսքը տնտեսագիտակ ես գիտեք աշխատել եմ Վիեննայում եւ ջերմուկը չկարողացանք այնտեղ անցկացնել որ մեզ ինչ մոլիբդենը կարողանում ենք հա այսինքն հարցունաբերության հարաբերություններին հա որոշ բաներ երևի հա այսպիսի բան կա որ ռուսաստանցի վերլուծաբաններից ոմանք այնուամենայնիվ մեզ հիշեցնում են վատ առումով, հա, այդ դուք չէիք, որ 3 տարի բանակցում էիք ասոցիացիան պայմանագրի համար, այսինքն նրանք ուզում են դրանով ինստումա ենթատեքստով ասել, որ մենք հուսալի գործընկեր չենք, այդպիսի բան կա պաշտոնական մակարդակում, թե չէ։ Պաշտոնական մակարդակով ես չգիտեմ, կարող է այնտեղ առանձին ուրեմն մեկնաբաններ ասեն դա եւ այլն, բայց ես մի քիչ ուրիշ ձև եմ մտնում այս հարցին Ես երկար ժամանակ ուսումնասիրում եմ փոքր պետությունների քաղաքականությունը արտաքին եւ ներքին։ Ինձ թվում է սա պատմական շանս է Հայաստանի համար։ Հիմա ես բացատրեմ թե ինչու։ Տեսեք, Հայաստանը այս ստեղծված իրավիճակում կարող է հանդիսանալ միջնորդ պետություն երկու ուրեմն ուժերի միջև՝ արևմուտքի եւ արևելքի, մասնավորապես հիմա, երբ որ ամբողջ աշխարհում ընթանում է նոր աշխարհակարգի ստեղծման պայքարը։ Գիտեք, որ սա շատ սրված պայքար է Ամերիկայի կողմից եւ Ռուսաստանի կողմից, Ռուսաստան, Չինաստան եւ այլն։ Հայաստանը կարող է այստեղ բուֆերային պետության դեր խաղալ, կարող է միջնորդի դեր խաղալ։ Սա հնուց եկող քաղաքականություն է։ Լիմիտրովներ կային դեռ հռոմեական կայսրության ժամանակ։ Չինացիներն են դա օգտագործել։ Բուտաֆորիա, ուրեմն պետություններ։ Հայաստանը կարող է խաղալ այդ դերը։ Սա մեկ, եւ դա կարող է մեզ դիվիդենդներ բերել մեզ։ Տեսեք, մանավանդ մեր տարածաշրջանը, տարածաշրջանը թելադրում է դա։ Այստեղ Իրանը կա, Իրանի, Ամերիկայի եւ Ռուսաստանի հարաբերությունները կան։ Բայց ինչի՞ միջև հիմա չեն կանո։ Ես չգիտեմ, երևի արվում է, մենք չգիտենք այդ մասին, որովհետեւ նման դիվանագիտությունը ընդհանրապես չի աֆիշվում եւ չի ասվում այդ մասին։ Պուտինը պահանջում է այդ կամկամի, հա, հարցով պահանջում է համագործակցված համաձայնեցված գործողություններ, հա, իր երեք գործընկերներից, ԵՏՄ-ի, արդյոք դա նշանակում է, որ մեզ պարտադրելու են ենթադրենք միանալ արևմուտքի դեմ Ռուսաստանի պատժամիջոցներին։ Ամեն ինչ կարող է լինել։ Պատժամիջոցների հակադարձ գործողությունները դուք նկատի ունեք։ Հա, այսինքն այն, որ նրանք սննդամթերքը չեն թողնում, ռուսները չեն թողնում արևմտյան սննդամթերքը իրենց երկիրը։ Ես կարծում եմ ուրիշ բան կարող է լինել նույնիսկ։ Կարող է Ռուսաստանը Հայաստանին օգտագործել Եվրոպայի հետ, Արևմուտքի հետ մոտենալու հարցում։ Սա շատ հետաքրքիր բան է։ Իմիջայլոս տեսեք, Բելարուսիան այս դերակատարությունը չի կարողանի իր, այսպես ասած, կոշտ քաղաքականության։ Ինչու՞ չի կարող։ Մի կողմից Լեհաստանն է, մյուս կողմից Ռուսաստանն է։ Հա, բայց Լուկաշենկոն գիտեք ինչ հասարակություն է։ Նրա հետ նման բաները շատ դժվար է անել։ Նազարբայևը ավելի մուսուլմանական աշխարհ է։ Հայաստանը, ես որ ասացի այդ արժեքների վերաբերյալ, Հայաստանը կարող է լինել գաղափարախոսական, իդեոլոգիական առաջամարտիկ այս հարցում, եւ իր պատմությամբ, եւ իր սփյուռքով մասնավորապես։ Եվ իր փիլիսոփայական կառուցվածքով ուղեղի։ Այ տեսեք, ընդհանրապես վերցնենք Էստոնիան, հա, ելի փոքր բերեցին կամ չեն Սլովենիան։ Ելի տենց ինչ որ մի տենց հզոր պետություններ չեն, բայց նրանք իրենց տեղը գտել են թե եվրոպական տնտեսական բաժանման աշխատանքի բաժանման շուկայում եւ թե անվտանգության շուկայում մենք մեր տեղը գտել ենք թե չէ։ Չէ, այսօր չենք գտել։ Դե մեր դրությունը բավական ծանր է, արա, մեր տարածաշրջանն է բավական։ Թուրքիա կա այստեղ, կա Ադրբեջան, մենք փաստորեն կիսապատերազմական։ Էստոնիայի Թուրքիան Ռուսաստանն է։ Կարող է, հա։ Այսինքն մենք դեռ չենք գտել, բայց պետք է գտնենք որ համակարգում։ Պետք է գտնենք երկու համակարգի մեջտեղ։ Եվ դա հնարավոր է։ Այդ կոմպլիմենտար քաղաքականությունը, որ այդքան մենք ժամանակին փնովեցինք եւ հեռացանք դրանից, այդ ուղղությամբ պետք է աշխատանք տարվի։ Դա է հենց դիվանագիտական արվեստի, այսպես ասած, ճկունությունը այստեղ պետք է ցույց տա։
Բացի դրանից գիտեք ինչ, մենք Լենինի շատ հայոյում ենք եւ ճշտելանում ենք երևի։ Բայց կա մի շատ հետաքրքիր մանավանդ փոքր պետությունների համար, կա մի հետաքրքիր դերակատարություն խաղալ հակասությունների վրա, հա։ Վերջին աշխով մենք ինչ որանում ենք անում ենք Հայաստանի համար։ Որտեղ որ Ռուսաստանը թույլ է արևմուտքի հետ իր հարաբերությամբ եւ հակառակը, մենք պետք է այդ բաներից օգուտ քաղենք, այդ հանգամանքներից։ Կարող է կրիմինալ բաներ եմ ասում, բայց դա այդպես է։ Չէ, ինչու ռեալ պոլիտիկ, որ ասում են հենց դա է, չէ՞։ Հայաստանը ի թիվս շատ փոքրաթիվ եւ ոչ այնքան հաճելի երկրների դեմ է արտահայտվել ՄԱԿ-ում ղրիմի բռնակացմանը դատապարտող բանաձևին։ Դա ճիշտ որոշում է։ Դե ղրիմի միացնելը։ Դե հիմա գիտեք։ Չէ, չէ, ղրիմի միացնելը չգիտեմ ճիշտ է թե չէ։ Մեր Բայց ինչու՞ չգիտեմ։ Ասեք, ձեր կարծիքով ճիշտ է թե չէ։ Իմ կարծիքով սխալ է, բայց խոսքը նրա մասին է, որ մենք ՄԱԿ-ում ի թևս չգիտեմ ինչ որ երկրորդական երկրների 4 կամ 5 երկրների մեծամասնությանը դեմ ենք, իսկ մեծամասնությունը դատապարտում էր ղրիմի բռնակցումը։ Դե ուզում եք ասել, որ մենք կարող ենք այնտեղ դեմ քվեարկել։ Չգիտեմ, կամ ձեռնպահ։ Չգիտեմ, դուք պիտի ասեք։ Դե պետք է հասկանալ, թե Ռուսաստանը այդ դեպքում ինչ ռեակցիա կունենար, հա, ինչ ազդեցություն կունենար։ Իմիջայլոց քվեարկության հետ կապված միջազգային կազմակերպություններում արդյունքները շատ հիվանդագին են ընդունում պետությունները։ Այստեղ անմիջապես երևում է, թե ինչ։ Իհարկե, լավագույն տարբերակը դա մանյուվրելն է եւ ձեռնպահ մնալը, եթե հնարավոր է։ Սերյութին հնարավոր չի եղել։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները եւ նախագահները հանդիպում են բավականին հաճախ։ Առաջ, հա, ես գիտեի, թե ավելի ցածր մակարդակով ովքեր են բանակցություններ, չգիտեմ, փորձագետների մակարդակով, ովքեր են բանակցություններ վարում մեր երկրների միջև, հա, պատրաստում իրենց։ Ա պատրաստում, հա, այդ հանդիպումները։ Ես ասեմ, գիտեի, որ Դավիթ Շահնազարյանը կամ Ժիրակ Լիպարիզյանը զբաղվում են այդ աշխատանքով։ Հիմա ովքեր են զբաղվում, կարծես թե Տերյութին գործերի նախարարությունը, չի ասում։ Ա պարզ չի, թե ովքեր են, չէ։ Հա, այսինքն դա գախնի է պահվում, դա պիտի գախնի պահվի այդ փորձագիտական հանդիպումները։ Փորձագիտական ընդհանրապես այդ խոհանոցը չի բացվում։ Հմմ, հասկանում եք, բաներ կա։ Երեք Լավրովը շատ հետաքրքիր պատասխան տվեց Սալավեն ասում։ Տեսեք, Լուկաշենկոն գնաց այնտեղ բանը գաստրոլներ տվեց։ Նազարբայևը գնաց ասում, իսկ դուք ինչ գիտեք, թե նրանք ինչ խոսեցին։ Հմմ։ Այ երբ որ մենք խոսում ենք միջտորթական դիվանագիտության մասին, ես նախանձով տեսա, թե ինչպես նրանք գնացին, իսկ ինչի Հայաստանը չգնար։ Հայաստանը չմասնակցեր։ Մարավանդ տեսեք, հիմա այս ուժեղ պայքարի մեջ արևմուտք կարևելը։ Հայաստանը կարող է միջնորդական դեր խաղալ եւ բուֆերի դեր խաղալ ոչ միայն ուղակի արևմուտքի եւ արևելքի հետ, այլ ԱՊՀ-ի երկրների սահմաններում։ Ես նկատի ունեմ Ուկրաինա, որի հետ մենք դարավոր բարեկամություն ունենք, Մոլդովա, հասկանում եք, վերջին աշխով կա Վրաստանը։ Իսկ մեզ հրավիրում են միջնորդները, միջնորդի դեր խաղալ։ Միջնորդերին երբեք չեն հրավիրում։ Միջնորդները իրենք են այնպես անում, որ հրավիրվեն։ Ինչպես են անում։ Այ դուք ինչ որ մեկի հետ կռվել եք, հա, ես ինչպես ասեմ, այ եկեք ես ձեզ բարիշացնեմ։ Դե տղա են վերում։ Հա, չէ, Վրաստանի հարցով կատակամիկոն Վրաստանը շատ կարևոր է, որովհետև Վրաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունը դեռ շատ ջուր կվերցնեն։ Իսկ մենք այստեղ նախ ելնելով մեր շահերից, որտեղ ամբողջ Վրաստանը միջոցով է գնում։ Երկրորդը Վրաստանին հավասարակշռված հարաբերությունը Ռուսաստանի հետ ամեն առումով մեզ համար շատ ձեռնտու է։ Վարչապետը հորդորել է, երբ որ դիվանագետներին հավաքել է, որ նրանք ավելի ակտիվ մասնակցեն տնտեսական կապեր հաստատելու գործում։ Դա այդ հորդորը տեղին է, թե չէ։ Անպայման տեղին է։ Գիտեք, այսօրվա դիվանագիտությունը այնքան փոխել է իր գործելակերպը, որ նույնիսկ ասում են արտաքին եւ ներքին, ուրեմն քաղաքականության սահմաններն են վերանում։ Այսինքն դիվանագիտությունն այսօր կոչված է լուծելու, մենք շատ ենք խոսել այդ մասին, կարծեմ հենց ձեր հաղորդման, դիվանագիտությունը կոչված է լուծելու այն բոլոր հարցերը, որոնք առաջվում են երկրի ներքին քաղաքականության հետ, սկսած ֆինանսներից, վերջացած գյուղատեսությունից։ Եթե դիվանագիտությունը այդ հարցերում հանդես չի գալիս, ապա այդ դիվանագիտությունը կոչվում է ստերջ դիվանագիտություն։ Հիմա եթե մենք վերցնենք, կարծես թե մեր դիվանագիտությունը զբաղվում ընդամենը 3 ուրեմն սեգմենտներով։ Դա հայ-թրքական հարաբերություններն են, դա ուրեմն մեր եղեռնի խնդիրներն են, եւ մեկ էլ մի հարց ունեմ, եւ Ղարաբաղ։ Տեսեք,
բայց այնտեղ այնքան խնդիրներ կան լուծելու։ Եղեռնի մասին ի դեպ մենք կարծես թե գիտական մակարդակով, հա, մեր գիտնականները իր հետ կրվում են հիմա 100-ամյակին, ուրեմն մնացել է մի քանի ամիս, կրվում են դեռևս այդ հայեցակարգային խնդիրների շուրջ։ Այդ խնդիրները մենք գոնե մեր մեջ չպիտի լուծած լինենք վաղուց։ Ես ինձ կարծում եմ պետք է լուծած լինենք, եւ հիմա 100-ամյակի այս ֆոնին ես կարծում եմ, որ առաջերտին պետք է լինի ավելի ինֆորմացիոն իդեոլոգիական աշխատանք, այսպես լայն մասշտաբով, հասկանում եք, համաշխարհային մասշտաբով օգտագործելով եւ ուրեմն մեր սփյուռքի հնարավորությունները։ Այդ աշխատանքը տարվում է ձեզ, չգիտեմ, չեմ կարող ասել, որովհետեւ պետք է մարդ ունենա բազային ինֆորմացիա նման հարցերի պատասխանելու համար, բայց կարծում եմ, որ սա պետք է անպայման արվի, որովհետեւ լավ առիթ է։ Չնայած ես չեմ կարծում, որ մեծ փոփոխություններ կա դրանից հայ-թրքական հարաբերությունների հարցում մասնավորապես։ Թուրքական դիվանագիտությունը ավանդաբար համարվում է շատ ուժեղ, շատ ճքունք, շատ խորամանկ։ Դա իսկապես այդպես է, թե դա միֆ է, դա առասպել է։ Միֆ է, առասպել է։ Չնայած գիտեք ինչ, այսպես կպատասխանեմ ես հարցին, թուրքերը ամեն ինչ կարողանում են վերցնել։ Եվ վերջին աշխուքանի, որ թուրքական դիվանագիտությունը համարվում է Բյուզանդական դիվանագիտության ժառանգորդը, իսկ Բյուզանդական դիվանագիտություն շատ ուժեղ եղել, նրանք կարողացել են շատ լավ օգտագործել դա։ Չնայած ես ասեմ, որ 20-23-րդ դարի ընթացքում երկու ուժեղ, այսպես ասած, դիվանագիտական հաղթանակ տարան թուրքերը։ Առաջինը դա Աթաթյուրքի հայտնվելն էր քաղաքական ասպարեզում, եւ դա դիվանագիտական հաղթանակ էր անպայման, եւ ամենաավելի ուժեղը դա Իսմետ Ինյոնիոյի հաջողություններ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, որ կարողացավ խաղալ երկու ուրեմն լարերի վրա եւ արդյունքում դուրս եկավ պատերազմից առանց թուրք մի զինվորի քիտայր ունելու։ Սա ես համարում եմ դիվանագիտական հաղթանակ։ Եվ ընդհանրապես նա մտել է, այսպես ասած, լավագույն դիվանագետների շարք։ Այսինքն նրանք ինչ են կոպի-պեստ են արել բյուզանդական դիվանագիտությունը, ինչ են արել։ Զարգացրել են, հետևել են, այստեղ արևմտյան դիվանագիտություն չեն վերցրել։ Այսինքն ինչու եք ասում, որ բանը առասպել է։ Ով որ իրենց ուժեղ դիվանագիտությունը առասպել է։ Դե որովհետև մերոնք ամթատ ասում են, որ ուժեղ է, հայկական դիվանագիտությունը թույլ է, հայերը դիվանագետ չեն։ Հա։ Սա պարզապես պարզունակ եւ վուլգար բացատրություն։ Հայերը շատ լավ դիվանագետ են, հայերը, հա, բայց դիվանագիտությունն ապետականության ստրուկտուրա է, այսպես ասած, հա։ Եթե չկա պետականություն, շատ դժվար է։ Դու գիտեք, որ լավագույն դիվանագետները հայերը եղել են շատ ուրիշ պետություններում։ Այ օկտոբերով առիթից, եթե դու տակ բան ասած, մի հարց տամ, որի մասին վիճում էին այս տարի այդ դիվանագիտական տարվա փոփոխումը։ Անաստաս Միկոյան, հա՞։ Ոմանք ասում են, որ նա փայլուն դիվանագետ է։ Ոմանք ասում են, որ Խրուշովը եւ Կենեդին պայմանավորվել են, նա պարզապես գնաց եւ Խրուշովի, այսպես ասած, մեսեջը փոխանցեց Կենեդին։ Բոլորովին։ Դա ասում են մարդիկ, ոչ թե չգիտեն այդ ամբողջ խոհանոցը։ Այսպեսի մի բան կա, մաքոքային դիվանագիտություն լսած կնա, հա, շատ ու դիպլոմասիտ։ Եվ դրա հիմնադիրը Գյուտարարը, այսպես ասած, համարվում է Քիսինջերը, բայց դրանից կես դար առաջ դա օգտագործել է Միկոյանը չինական քաղաքականության հետ, հետո Ինդոնեզիայի հետ կապված, երբ որ սուկարնում պետք է պատերազմ արի, եւ ամենակարևորը 61 թվականի Բեռլինի պատի, Բեռլինի ուրեմն ճգնաժամի ժամանակ կարողացավ այդ վիճակից անել, եւ մեզ դեր խաղաց իհարկե Կարիբյան ճգնաժամի ժամանակ։ Այսինքն իսկապես նրա վարպետության շնորհիվ է, որ ինչ որ բան է դեր ունեցել։ Եվ եթե գիտեք, նա ժողովրդական դիվանագիտություն, որ ասում են, նա շատ լավ կարողացել է դա օգտագործել։ Իր կապերը, որ նա ունեցել է արտաքին գործերի արտաքին առևտրի նախարար եղած ժամանակ, հետագայում նա այդ բոլորը կարողացավ օգտագործել Ամերիկայում։ Երբ որ նա գնաց Ամերիկա, Կարիբյան սկզբից այնտեղ, հետո Կարիբ, նա որպես մասնավոր հյուր գնաց, երբ որ հարցնում էին ամերիկացիները, թե ինչ ես եկել, ասում են, ես դեսպանի հյուրն եմ, բայց հետո շատ կարճ ժամանակում նրան արդեն սկսեց ընդունել նախագահա երկը։
Այսպեսի բանկ։ Թուրքական դիվանագիտության հենց ուժեղ կողմերի շնորհիվ է, որ նրանց այս տարի հաջողվել է մերձենալ թե տնտեսական եւ թե քաղաքական առումով Ռուսաստանի հետ։ Դե այստեղ երկու ստեք ստերեոտիպի երևույթ կա, նախ Ռուսաստանին էր դա պետք ծես հայտնի պատճառներով, հետո նաեւ Թուրքիային։ Հիմա Թուրքիան շատ լավ կարողանում է օգտվել դրանից միջոցով, հա։ Արևմուտքի հետ իր հարաբերություններում, Եվրամիության մեջ մտնելու խնդիրներում։ Եվ այստեղ մեր ոնքել շատ հուզվում են, թե հուզվում են, այո, ինչպես եղավ։ Զարմանալի բան է, մենք ընդհանրապես մենք խոսում ենք հայկական դիվանագիտական մտքի մասին, բայց մեր ժողովուրդ ունի այսպիսի մի էթնոհոգեբանական հատկանիշ։ Մենք կարծում ենք, որ մոլորակը պատտվում է Հայաստանի շուրջը, հասկանում եք, եւ մենք պորտ ենք աշխարհի։ Եվ բացի դրանից մեծ պետությունները, եթե իրար հետ որևէ մի գործարքի են գնում կամ համագործակցում են, դա անպայման պետք է այնտեղ լինի Հայաստան, եւ դա պետք է լինի ուղված Հայաստանի դեմ։ Հիմա ասում են, որ այնտեղ ատոմակայան պետք է կառուցվի, հասկանում եք, ավելի ուժեղ, ավելի մեծ, քան թե Հայաստանի, եւ դա պետք է ուղված լինի Հայաստանի դեմ։ Հետաքրքիր մտածողություն էլի։ Ես ուրիշ բան կառաջարկեի, թող Ռուսաստանը այնտեղ կառուցի ատոմակայան, նաև կառուցի Իրանում։ Մենք ունենք հոյակապ մասնագետներ, առաջատար ենք այդ ինչում։ Այնպես անենք, որ համագործակցենք թուրքերի հետ այդ հաշվում, այդ խնդրում, նույնը նաև բանի հետ, Իրանի հետ։ Հիմա Իրանը նավթ ապրանքի դիմաց գործարք ունի Ռուսաստանի հետ։ Մենք պետք է մտնենք այդտեղ։ Տնտեսական, դիվանագիտական, տնտեսական դիվանագիտությունը հենց դա է։ Թուրքիայի հետ ինչու մենք չգնանք այդ բանին, այդ քայլին։ Այսպես թե այնպես հարյուրավոր մարդիկ գնում են, ավլում են Ստամբուլի փողոցները, դա մենք ընդունում ենք։ Արևտուր են անում։ Հա, արևտուր են անում, եւ մենք համեստ կերպով լռում ենք այդ մասին։ Պետական մակարդակով մենք պետք է կազմակերպենք, ինչպես Խորթայի միության տարիներին, մասնագետներ արտահանել, որոնք գնում են պետական մակարդակով, այնտեղ աշխատում են, հետ են գալիս, եւ պետությունն է դրանից օգտվում, եւ մարդիկ են օգտվում։ Ես հարաբերությունները այդպես եմ հասկանում պետությունների միջեւ, հասկանում եք, ոչ թե նստել հիմա բան անել, թե ինչ եղավ, ոնց եղավ եւ ինչ, ավարայի ճակատամարտ ենք հասնում, չէ՞։ Այո, այս տարի բացվել է Դիլիջանի միջազգային դպրոցը, գիտեք, հա՞։ Այո, շատ լավ է։ Եվ նախագահը, ուրեմն Սերժ Սարգսյանը ասել է, որ ես կուզեի, որ այստեղ սովորեն նաև ադրբեջանցի պատանիներ, երիտասարդներ։ Մենք այդ նույն էթնոհոգեբանության երևի պատճառով ասեցինք, որ դա սխալ է, բայց իմ կարծիքով դա ճիշտ է։ Իհարկե ճիշտ է։ Եթե գիտեք ինչ կա, մենք չենք ցնդվելու երկինք, ոչ մենք, ոչ ադրբեջանցիներ, ոչ թուրքերը։ Պետք է գտնել մոդուս վիվենդի, որ մենք կարողանանք ապրել, աշխատել, գոյատևել, ոչ միայն մենք, այլև նաև նրանք։ Հիմա ինչքան էլ մենք բանն ենք Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները, եւ այն կողմից եւ այս կողմից, գիտեք, վերջին հաշվով հարաբերությունները կարող են լավանալ եւ ընկնել բնականոն ունի մեջ, բայց մարդկային մտածելակերպը շատ դժվար է փոխել, եւ բոլոր կողմերից հիմա մի սերունդ է առաջանում, որ անհանդուրժողական, այսպես ասած, որը շատ վտանգավոր է այսօրվա դրությամբ, այսօրվա գլոբալիզացված աշխարհում, երբ որ պետությունները մոտեցել են, սահմանները ջնջվել են, հասկանում եք, ց առաջվա ժամանակը չի, որ փակեցիր եւ վերջացավ, գնաց, իզոլացիոնիզմը հնարավոր չի։ Չէ, մենք մի տեսությունն ենք, այսպիսի բաներ էր ասում, որ 100 տարի մենք կարող ենք ապրել, ուրեմն բանի մեջ, բլոկադայի մեջ, ո՞նց կարող ենք ապրել 100 տարի։ Հա, կարող ենք ապրել այսպես, ամեն ինչը ինքնաթիռով տանենք, բերենք 10 անգամ ավելի թանկ վճարելով։ Հաշվել են, որ եթե մենք Ջեյխանին միանայինք, դա մեզ ոչ մի օգուտ չեր բերի, այնինչ դա ահռելի մեծ գումարների հետ էր կապված։ Եթե քաղաքականություն այնպես ներ, որ մենք կարողանայինք, կարողացած լինեինք այսօր հաշտվել եւ խնդիրները լուծել քաղաքական, ինտեգրացվեինք բոլոր ուղությունները։ Ասում եք, որ մենք անցնում ենք որպես մեր դեմ, չէ՞, շատ բաներ, որոնք մեր հետ կապ չունեն, բայց Ռուսաստանի Ադրբեջանին զենք վաճառելը նույնպես մեր դեմ ուղված չի։ Չէ։ Ես գիտեք ինչ կա, մասնագիտական շատ սթափ եմ մտնում այդ հարցին։ Իհարկե վատ է, հոգեբանական առումով շատ վատ է ինձ համար, որպես հայ, որ ռուսը ասենք, տալիս են նրան զենք, ինձ համար ինձ դա դուրեկան չէ։ Բայց Ռուսաստանը չի կարող այդ բանը չանել, ելնելով իր քաղաքական շահերից, բայց այստեղ հարցի միս կողմը կա, արդյոք դա ինչ կբերի իր հետ։ Կա մի քանի պահեր, որոնց վրա ձեր ուշադրությունը կուզեի դարձնել, նրանք ովքեր վաճառում են զենք, առնողին, գնողին,
միշտ պահում են իրենց, այսպես ասած, ուշադրության կենտրոնում, հսկում են նրան։ Սովետական միությունը հսկայական զենք վաճառեց Ալժիրին, Մոզամբիկին, Անգոլային ժամանակին, հա։ Հետո երբ որ նրանք ուզեցին կտրվել, սովետական միություն ստիպված էին կտրվել, դա ամբողջ դարձավ ուրեմն մետաղի ջարդոն, որովհետև չկարողացան օգտագործել, չկարողացան սպասարկել։ Զենքը պահանջում է սպասարկում և պահանջում է մասերի, այսպես ասած, հայթայթում։ Սա մի կողմն է հարցի։ Հետո մենք ախր չգիտենք շատ բաներ, մենք չգիտենք, թե ինչ պայմաններով է նա մեզ զենք վաճառում, ինչքան է վաճառում և ինչ ձևի է։ Չէ, մեզ նվիրում է, ասենք, թե որ լավ է, որ իրենց տալիս է, մեզ նվիրում է։ Դու գիտես, որ Հայաստանը պետական, կարծեմ, ՄԱԿ-ի ուրեմն հետազոտությունները երրորդ երկիրն է, հետաքրքիր պահ է։ Լավ է, թե վատ է։ Դե այսօրվա դրությամբ երևի դա ստիպողական քաղաքացի է։ Լավ կլիներ, որ դա չլիներ, լավ կլիներ, որ բոլոր թնդանոթները դառնային, այսպես ասած, վարդեր։ Հա, բայց հիմա կադրությունն այսպես է։ Եվ ամենակարևորը նա է, նորից վերադառնանք բանին, անվտանգության խնդրին։ Ինչու եմ ես կողմնակից մտնելու այս, որ մտել ենք մենք այս ուրեմն կառույցի մեջ։ Տեսեք, մենք խոսում ենք վտանգից, անվտանգությունից։ Մենք անվտանգությունը միշտ կապում ենք Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Բայց այսօրվա սպառնալիք Հայաստանին բոլորովին այլ կողմից է գալիս։ Որ կողմից է։ Իրանի, Վրաստանի, որ կողմից է գալիս։ Մերցավոր արևելքից, այսպես կոչված իսլամական ուրեմն հանրապետությունից, թե հանրապետությունից, թե պետությունից, որոնք շատ լուրջ ծրագրեր ունեն Կովկասյան ուղությամբ խփել, այս ֆունդամենտալիզմը կախված է ընդհանրապես մարդկության վրա եւ հայ-ռուսական հարաբերությունների մեջ։ Սա շատ կարեւոր տեղ է գրավում, որտեղ երկու կողմից էլ, հա, իրենց ապահովում են սունիզմի վտանգից։ Դա ահավոր վտանգ է։ Հիմա էլ մերձավորը միջին ուրեմն Ասիայի վտանգը կա Աֆղանստանի կողմից։ Պատկերացնու՞մ եք, թե ինչ է կատարվում։ Այ երբ Ռուսաստանը վաճառում էր կամ շարունակում է վաճառել զենքը, ոմանք ասում էին, իսկ ինչ գիտեք, որ դա արվում է հենց Հայաստանի դեմ, գուցե դա արվում է հենց իսլամական ֆունդամենտալիզմի դեմ կամ ինչ-որ, այսինքն ինչ-որ ուրիշ նպատակներով է այդ զենքը ծառայելու։ Տեսեք, Արամ, այստեղ էսպիսի մի բան կա, Հայաստանը և Ռուսաստանը խիստ կապված են իրար հետ, ոչ միայն նրա համար, որ մեզ Ռուսաստանն է պետք, այլ մենք Ռուսաստանին պակաս չափով պետք չենք, հա, ճիշտ միտքս հասկանում եմ, հասկանում եմ, բայց ասում են, որ մենք առանձնապես պետք չենք, ֆորպոստ ենք ընդամենը, բայց այդ ֆորպոստից է կախված ամբողջ այս հարավային Կովկասի այս ամբողջ գիծը, հասկանում եք, որ ես նորից եմ կապում, նորից եմ ասում իսլամական ֆունդամենտալիզմի հետ, 280 կիլոմետր այստեղից այդ տարածաշրջան։ Դու գիտեք, որ Պոնկյան ուրեմն Կիրճում նրանք հիմա բազա ունեն, բազա չէ, ասենք պատրաստման ճամբար եւ այլն եւ այլն։ Եվ լուրջ ծրագրեր կան մտնել ուրեմն հարավային Կովկաս մինչեւ հյուսային Կովկաս։ Հաջորդ ուրեմն աղեղը գնում է մինչեւ Չինաս։ Դա իրենց խալիֆատը տարածել են։ Խալիֆատ, համաշխարհային խալիֆատ։ Եվ դրան նայել էսպես մատների արանքով օրական 3 միլիոն դոլարի նավթ են ծախում ամեն օր, 3 միլիոն դոլար։ Իջեցրել են բարելը մինչև 20 էժան, որտեղ անօրինական է, չէ՞։ Սկսել են հիմա մասսայաբար վաճառել քրիստոնեական եւ ոչ միայն քրիստոնեական, այլև մուսուլմանական, ուրեմն արվեստի նմուշներ եկեղեցներից եւ այլն, մեծ մեծ քանակությամբ եւ մեծ գումարներով։ Պարոն Նահասարդյան, դառնալով ուրեմն դիվանագիտությանը, իմ տպավորությամբ մենք պետք է շատ լավ աշխատենք, հա, դիվանագիտական մակարդակով մեր հարևանների, ուրեմն Իրանի եւ Վրաստանի, ինչպես նաեւ Ռուսաստանի հետ։ Արդյոք մենք համապատասխան դեսպանատներ ունենք։ Բոլորի հետ պետք է դեսպանությունները լավ աշխատեն, բայց հաջողությունը կախված է իհարկե դեսպաններից։ Եթե նրանք պրոֆեսիոնալ բարձր մակարդակի եւ մեծ աշխատանքային փորձ ունեցող մասնագետներ են, անշուշտ այնտեղ կլինի հաջողություն։ Հարցը նրանում է, որ այսօր դիվանագետների նկատմամբ պահանջը շատ մեծ է, փոխվել է, որովհետեւ դիվանագիտությունը ինքը, ինչպես ասացի, այնքան է խորացել կյանքի բոլոր երևույթների մեջ։ Ես չեմ ասում, որ դիվանագետը պետք է լինի ունիվերսալ, բայց նա բոլոր ուղություններով պետք է կարողանա աշխատանքը տանել այնպես, որ օգուտ բերի
իր երկրին եւ այն երկրի հետ հարաբերություններին, որտեղ ինքը աշխատում։ Այ ինչու հնարավոր է ոչ պրոֆեսիոնալ դիվանագետ։ Եթե դուք մտնեք Աստված մի առասի հիվանդանոց եւ տեսնեք, որ ես ուրեմն ուզում եմ վիրահատություն անեմ, վիրաբուժարան, դուք կասեք, «Էսի ի՞նչ ես անում, ի՞նչ ես այդտեղ հայտնվել»։ Իսկ եթե ես դեսպան դառնամ, դուք այդքան էլ չեք զարմանա։ Դե ես երկու մասնագիտության հետ եմ միշտ համատում դիվանագետներին, բժշկի հետ, ձեր ասած վիրաբուժի հետ եւ ուրեմն սակրավորի հետ։ Բայց այստեղ մի նրբություն կա, կամ մի շատ կարևոր հանգամանք կա։ Եթե սխալ է գործում բժիշկը, մահանում է ուրեմն այդ հիվանդը։ Իսկ եթե սակրավորն է սխալ գործում, ոչ միայն ինքն է զոհվում, այլև պետությանը մեծ վնաս է հասցնում։ Հետևաբար հետևաբար պետք է կեցցե պրոֆեսիոնալիզմը եւ կորչի դիլետանտիզմը։ Այս ուրեմն շատ լավ կոչով մենք ավարտենք ոչ միայն այսօրվա մեր խոսակցությունը, այլ ընդհանրապես այս տարվա այս ֆորմատի խոսակցությունները, օկտոբերով առիթից ուրեմն շնորհում եմ նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, այդ ֆորմատով մենք կհանդիպենք 2015 թվականին, տեսություն։ Thank you.